Զանգեզուր TV-ի եթերում լուրեր լրատվականի ժամն է, բարև ձեզ։ Հայաստանում ներքաղաքական կյանքը շարունակում է լարված մնալ, կան բազմաթիվ անպատասխան հարցեր։ Հանրության մի մասն էլ պահանջում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Քաղաքական վերլուծաբան Ռոբերտ Մարկարյանը նույնպես կարծում է, որ այդ հրաժարականը կարող է իրավիճակը փոքրի շատ է շտկել։ Մանրամասները Անուշ Միրզոյանի տեսանյութում։ Նիկոլ Փաշինյանը կեսգիշերին գրառեց. Առաջնագծի զինվորների տասնյակ տեսանյութեր դիտեցի այսօր, ապշած եմ տղաների խորագիտությունից։ Տղերք, դուք ճիշտ եք, սպասում եմ ձեզ Երևանում, վերջնականորեն լուծելու պատերի տակ վնգստացողների հարցերը, հպարտ եմ ձեզանով։ Պատասխան վարչապետի այս գրառման ռազմիդաշտում մարտնչող հայորդի Հովհանես Գևորգյանն ասաց. Պարոն վարչապետ, մենք առաջնագծում 44 օր դիմագրավել ենք թշնամուն հանուն սուրբ նպատակի, անթույլատրելի եմ համարում շահարկել մեր նվիրումը և անձնորացությունը ձեր ներքաղաքական նպատակների համար։ Կոչ եմ անում մեր քաղաքացիներին զերծ մնալ երկիրը արյունահեղության տանելու քայլերից։ Հավատացեք, դուք դրանով կզրոյացնեք 44 օրերի մեր կռիվը և կանարգեք զոհված հայորդիների հիշատակը։ Մեզ առջևում դեռ շատ անելիքներ են սպասում, կորցնելու և անձնական քմահաճույքների համար կործանելու հայրենիք չունենք, ծառայում եմ հայրենիքիս։ Փաշինյանի կոչին արձագանքել է նախագահ Արմեն Սարգսյանի խորհրդական Թևան Պողոսյանը։ Հայը հայի դեմ գնալու կոչը աներկբա ապացույց է, որ ազգային դավաճանությունը դարձվել է գործելավոր։ Հեռացեք ու այդ քայլը թող լինի առաջինը դեպի ազգային միասնականություն։ Քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանը տեղեկացրեց. Հոգեգարը իր պաշտպանության գործին և հրահրվող քաղաքացիական պատերազմին ներգրավում է հեղափոխության պահապաններ ֆանատիկոսների խմբակը, ապօրինաբար զինում նրանց և կազմում զինված բանդաներ։ Քաղաքագետ Գևորգ Մելիքյան. Իսեր Աստծո, Հայաստանը մի վերածեք Սիրիայի, էս ինչ եք անում, իմ քայլը դիրքորոշում ունի էս աղետը կանխելու համար։ Իմ քայլից արդեն իսկ հրաժարական են ներկայացրել Վարակ Սիսեռյանը, Թագուհի Թովմասյանը, Գայանե Աբրահամյանը, Լուսինե Բադալյանը, Վարդան Աթաբեկյանը, Իրինա Ղափլանյանը։ Հասարակության մեջ ճաղկվածքը սկսում է խորանալ, ինչը կարող է լուրջ բախումների հանգեցնել։ Քաղաքական վերլուծաբան Ռոբերտ Մարկարյանի կարծիքով այն Երևանը եկել իշխանապողությունից հետո, պարակտումը քարոզում է հենց իշխանությունը։ Եթե Նիկոլ Փաշինյանը ընդուներ իր սխալը, փորձեր շատ հանգիստ կարող էր ինքը, այսինքն լայվերից մեկի ընթացքում հայտարարել, որ ժողովուրդ ես այդ օրը պարտադրված եմ եղել, մենք պատերազմում ծանր վիճակում էինք հայտնվել, ինչպես արդեն բոլորս գիտեինք, և առավել կորուստից, առավել զոհերից, մարդկային կորուստից խուսափելու համար ես պարտավորված եմ եղել ստորագրել ինչ-որ փաստաթուղթ, որ եթե ինքս համաձայն չեմ եղել և սխալ է, և համոզված եմ, որ դա վտանգավոր է մեզ համար, ուրեմն գանք միասին ինչ-որ լուծում գտնենք, ես փորձենք փոխել ինչ-որ իրավիճակ։ Նման դեպքում կարելի է նման ղեկավարի աշխատանքը շարունակվելու հետ հույսեր կապել և հույսեր կապել, որ դրանով կարող է ինչ-որ բան շտկվել։ Բայց Նիկոլ Փաշինյան հավատացած է, որ թեև ինքը դա ընդունել է ծանր պայմաններում, բայց այնուամենայնիվ ճիշտ քայլ է եղել և չկա ուրիշ հնարավորություն, չկա միջոց այդ պայմանագրից հրաժարվելու համար։ Նրա հրաժարականը կլինի միակ ելքը, որը թույլ կտա ստեղծել իրավիճակը շտկելու նվազագույն հնարավորություն։ Շատ քան լավատես չէ, որ մտածեմ մենք կարող ենք, այսպես ասած, մի պատահման է դիվանագիտությամբ այսօր Ադրբեջանին դուրս անել Շուշից, դրան հնարավոր չի բնականաբար, բայց նույն համաձայնագրում կան ավելի ցավալի կետեր, որոնց կարելի է դիվանագիտորեն շտկել և դրանցից հրաժարվել։ Իմ համար օրինակ այս պահին ամենակարևորը և հրամայականը Նախիջևանը Ադրբեջանի կապող ճանապարհն է, դա ինձ շատ ավելի շատ է մտահոգում տարածքների կորուստից, քանի որ դա պատճառ է դառնալու նաև Հայաստանի ստորոտ տարածքների ձեռքից տալու։ Շատ մոտ ապագայում ես տեսնում եմ Սյունիքի վտանգումը, Սյունիքի մարզը վտանգի տակ է հայտնվելու, Մեղրին է սկսելու հայաթափվել, այդ տարածքներն են սկսելու հայաթափվել, հետո մենք հայտնվելու ենք շատ մեծ ճնշման ներքո, և այն ժամանակ Երևան է գալու իշխական այն վտանգը, որ սպառնալիք, որ մեզ հանդեպ գոյություն։ Եթե նույնիսկ կարողանանք այս մեկ կետը այս համաձայնագրի շտկել, ես կարծում եմ դա մեզ համար հաղթանակ է, այդ կետին հասնելու համար միակ ճանապարհ, որ այսօր գոյությունի, գուցե շատերին դուրս չգա, բայց դա Նիկոլ Փաշինյանի հրաժարականն է։ Ձախողումներ կլինեն նաև հետագայում, ուստի պարտված ղեկավարը իրավունք չունի մնալու։ Դու կարող ես գնալ մինչև վեր, բայց վերջն են կրկին ուրեմն հրաժարականն է, քանի որ
երկրի 25%-ը ճշտամուն հանձված, պատերազմում պարտված, ռազմավարական չափազանց կարևոր զիջումներ կատարած ճշտամուն այդ խեդնման ղեկավարը իր երկրում շատ շուտ ապագայում նույնպես դժվարության է հանդիպելու եւ երկար իշխանություն չի ունենալու։ Դեռ եթե բացառենք այն գործոնը, այն տեսությունը, որ կա, որ ընդհանրապես դրսից ղեկավարվող գործընթաց էր, Նիկոլ Փաշինյանը ընդհանրապես մի գործոն էր, որը պիտի ինչ-որ ժամանակ լիներ Հայաստանում այս գործընթաց ավարտին հասնի։ Եթե նույնիսկ այս տեսությանն էլ հավատանք, առաքելություն ավարտվելու դեպքում ավարտվել է նաև Նիկոլ Փաշինյանի իշխանության շրջանը։ Հետևաբար ես կարծում եմ դա ուշ թե շուտ տեղի ունենալու եւ նայած թե այդ իրավիճակը երբ եւ ինչպես եւ հուսով եմ, որ մեր ղեկավարությունը կլինի այնքան խոհեմ, որ այդ քայլին կգնա ամենահարմար պահին։ Չնայած ամերիկահայության համար աշխատանքներին, այնուհանդերձ Հայաստանում տեղի ունեցող իրադարձությունների անդեպ Լոս Անջելոսահայությունը որոշակի օր այդ պասիվ է։ Ցավոք սրտի բոլոր հարավակները մարդաշատ չէին ու նաև կային տարեր, որոնք փորձում էին ժողովրդին մեջ ներտապանցելով խանգարել հանրահավաքի կազմակերպումը, ես ունեմ դա ցավով արձանագրեմ։ Դրան զուգահեռ նաև եղել է ստորագրահավաք, գրություն, որը ուղղվել է Ռեմիացիա նահանգների ներկա եւ ապագա նախագահներին, Թրամփին եւ Բայդենին, նաեւ ուրեմն կոնգրեսում, Կալիֆորնիայի ներկայացուցիչին եւ սենատորին, եւ դրան զուգահեռ նաեւ հեղափոխական դաշնակցությունը ողոքի նամակ է ուղարկել, հանձնել ուրեմն Հայաստանի գլխավոր հիպատոսությանը եւ ողոքել է ներկա գործընթացների կապակցությամբ։ Դրսում անհանդուրժողականությունն է իրեն զգալ տալիս, իսկ ներսում իշխանության բացակայություն կա։ Բացի այդ, վտանգ է կախված նաև Սյունիքի գլխին։ Շրջահայաց լինենք, ի վերջո խոսք վերաբերում է Հայաստանի բնագծերին։ Ազատության հրապարակում մեկնարկել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով խորհրդարանական եւ արտախորհրդարանական 16 կուսակցությունների նախաձեռնած հանրահավաքը։ Հանրահավաքի ընթացքում կներկայացվի ստեղծված իրավիճակի գնահատականը, ինչպես նաեւ հետագա գործողությունների ճանապարհային քարտեզը։ Հիշեցնենք, որ նմանատիպ հանրահավաքներ են տեղի ունեցել նոյեմբերի 11-ին, 12-ին եւ 13-ին, իսկ նոյեմբերի 14-ին ազատության հրապարակում տեղի ունեցավ մոմավառություն՝ ի հիշատակ Արցախյան պատերազմում զոհված նահատակների։ Մի քանի օր շարունակ ամբողջ Հայաստանը, ամբողջ հայությունը ալեկոծվել է։ Մի քանի օր շարունակ հայ ժողովուրդը քուն, հանգիստ, հանգստություն, խաղաղություն չունի։ Մեր հայրենակիցները ի տարբերություն մեկ մարդու հետ, նրան նեղ շրջապատի, ի տարբերություն մեկ մարդու նրան նեղ շրջապատի եւ 84 պատգամավորների, որոնք չեն հասկանում հայրենիքի կորստյան այդ գացումը, որ չեն գիտակցում, թե ինչ են կործրել, միգուցե նրանք չեն էլ կործրել, որովհետեւ իրենցը չի եղել։ Հայ ժողովուրդը սկում է, հայ ժողովուրդը ապրում է, հայ ժողովուրդը ողբում է այդ կորստով։ Թերևս պատահական չէր, որ այսօր Արցախի թեմի 30 տարվա առաջնորդ Պարքև Սրբազանը սրտի կաթված էր ստացել, որովհետև ով Պարքև Սրբազանն է, որ գիտի ինչ է կործրել, Պարքև Սրբազանն է, որ 92 թվականի մայիսի 8-ին արտասվելով աղոտ կարդ ու գազանջեցոցում, Պարքև Սրբազանն է, որ Շուշվա ամեն մի վերանորոգվող տան հետ ուրախանում ու ապրում, Պարքև Սրբազանն է, որ ամեն մի ծնունդով ուրախանում, Պարքև Սրբազանն է, որ կնքում էր հարյուրավոր այն երիտասարդներին, որոնք պսակվեցին Արցախում, որոնք պսակվեցին ու հսկայական զավակներ ունեցան շատերը հենց Արցախում։ Պարքև Սրբազանն էր, որ հասկանում էր ինչ էր Շուշին, ինչպես ամեն մեկն է հասկանում Շուշին ինչ է, ի տարբերություն Հայաստանի Հանրապետության այդ մեկ մարդու, որ անամատների առաջ, անամատ պատգամավորների առաջ, անամոթաբար Շուշին մռայլ քաղաք է համարում, որովհետև երևի նա կյանքում մի քանի անգամ Արցախում լինելով
հետո իբրև վարչապետ Արցախում գնալով հյուրանոցի սենյակներից թանկարժեք ռեստորաններից այն կողմ չհասավ, չտեսավ Հադրութը, չտեսավ Թալար գյուղը, չտեսավ բազմաթիվ գյուղեր, ինքը չի ապրում դրանով, ինքը քարվաճառը, ինքը դատիվանքը, ամեն ինչը պատկերացնում էր միայն ՀԴՄ կտրոնով, ՀԴՄ կտրոնով, ՀԴՄ կտրոնները վերցրու գնա Նիկոլ, դու գնաս, ժողովուրդը կվճարի այդ ՀԴՄ կտրոնները, հավերքո թոշակներ կտա, ընտանիքի թոշակներ կտա, կապավի քո անվտանգությունը, բայց հանուն երկրի, հանուն մեր արժանապատվությամբ, հանուն ուղղակի այս մարդկանց ներվի գնա։ Ազգային ժողովը այսօր 3 անգամ փորձեց քվորում ապահովել, որպեսի հարցեր ուղի վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Երկու անհաջող փորձից հետո ազգային ժողովի փոխոսնակ Լենա Նազարյանը հորդորեց իմ քայլը խմբակցության պատգամավորներին քվյարկել նաև իրենց գործընկերների փոխարեն, որից հետո 70 ձայնով քվորումն ապահովեց։ Անդիմադիր խմբակցությունները Լուսավոր Հայաստանը և Բարգավաճ Հայաստանը ներկա չէին նիստին։ Նշենք, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հույս հայտնեց, որ իշխող խմբակցության պատգամավորները կբարձրաձայնեն նաև անդիմադիրներին հուզող հարցերը։ Հարց տալու համար գրանցվեց 31 պատգամավոր։ Հնչեցին ինչպես Լեռնային Ղարաբաղի հակամարտության շուրջ ստեղծված իրավիճակի, այնպես էլ ստորագրված համաձայնագրի և դրանից բխող հետևանքների մասին մի շարք հարցեր։ Այժմ առաջարկում եմ համառոտ տեսաշարով ծանոթանալ օրվա այլ իրադարձություններին։ Արտաքին գործերի նախարար Զոհրաբ Մնացականյանը հրաժարականի դիմում է ներկայացրել։ Այս մասին հայտնել է Արտաքին գործերի նախարարության մամուլի քարտուղար Աննա Նաղդալյանը։ Իսկ ազգային ժողովում վարչապետը հայտարարել է, որ կայացրել է Արտաքին գործերի նախարարին աշխատանքից ազատելու որոշում։ Խաղաղ գործընթացի որևէ փուլում չի եղել Շուշի քաղաքից հրաժարվելու հարց։ Այս մասին Facebook-ի իր էջում գրել է արտգործնախարարության մամուլի խոսնակ Աննա Նաղդալյանը։ Ինչպես նշվել է նաև վարչապետի կողմից, այդ հարցը ներառված չի եղել խաղաղ գործընթացի որևէ փաստաթղթում։ Արմենպրեսի հետ զրույցում նշել է Նաղդալյանը։ Ազգային ժողովի խորհրդի նիստը քվորումի բացակայության պատճառով հետաձգվել է։ Խորհրդի նիստի ընթացքում պետք է քննարկվեր Գագիկ Ծառուկյան պատգամավորի լիազորությունները դադարեցնելու խնդրով համայնադական դատարան դիմելու հարցը։ 2020 թվականի հունիսի 16-ին ազգային ժողովը փակ գաղտնի քվյարկությամբ Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանին զրկել էր պատգամավորական անձեռնմխելիությունից։ Եթե Հայաստանի Հանրապետության վարչապետն անում է հայտարարություն, հետո պետք է դա կոծկի կամ փորձի արդարացնել, նշանակում է այդ մարդը հավասարակշռված չէ։ Եթե այդ մարդն իր հայտարարություններում չի կարողանում լինել գիտակցված, հավասարակշիռ, ինչ ենք սպասում, որ այս մարտահրավերներով լի ժամանակահատվածում նա կարող է որոշումներ ընդունել։ Լրագրողների հետ զրույցում նման կարծիքի հայտնել ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Անի Սամսոնյանը։ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը ընդունել է իր նստավայրի դիմաց հավաքված հադրուցիներից մի քանիսին լսել նրանց, խոստացել տեղահանված հադրուցիների խնդիրները լուծելու համատեքստում աջակցել հումանիտար ծրագրերով։ Նախագահի նստավայրի առջև հավաքված հադրուցի դեօկուպացիա ակցիայի մասնակիցները նաև նամակ են փոխանցել Արմեն Սարգսյանին։ Նամակում նրանք շեշտել են, որ հադրուցի շրջանը ձևավորման օրվանից եղել է հայկական տարածք և մշտապես բնակեցված է եղել հայերով։ Մինչդեռ այսօր հայկական պետական շրջանը օկուպացվել է Ադրբեջանի կողմից, սպառնալով տեղի բնակչության և պատմական մշակութային ժառանգության հետագա գոյությունը։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մոտ հավաքված քաղաքացիները, որոնք պատերազմում անհետ կորած հարազատներ ունեն, նշում են, որ արդեն 40 օր գալիս են այստեղ, գնում կարմիր խաչ իրենց երեխաների, հարազատների մասին որևէ տեղեկություն իմանալու համար։ Հավաքված մարդիկ ընդգծում են, 6 օր է պատերազմն ավարտվել, դեռ որևէ տեղեկություն չունեն իրենց երեխաներից։ Հայաստանի Հանրապետության վարչապետի հայտարարությունը, թե մարդու իրավունքների պաշտպանը չի դատապարտել նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշերը Երևանում տեղի ունեցած իրադարձությունները, իրականությանը չի համապատասխանում։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը։ Մարդու իրավունքների պաշտպանի դատապարտող հայտարարությունը տարածվել է հենց այդ գիշեր, երբ դեռ իրադարձությունները չէին ավարտվել։ Առաջնային հրամայական համարելով իրար նկատմամբ բռնության որևէ դեպքի, անգամ բռնության որևէ կոչի կամ հնարավորության բացառումը, իրականացվել է իրադարձությունների անհապաղ դիտարկում, ապահովելով կապ իրավապահ մարմինների հետ, մասնավորապես նշել է մարդու իրավունքների պաշտպանը։
Ցեղի մարդու իրանքների պաշտպանը Պանորամայի մի հետ զրույցում հաստատել է 4 քաղաքացիական անձանց գերեվարվելու մասին լուրը։ Նշենք, որ վերջին 2 օրերին լուրեր էին տարածվում, որ նոյեմբերի 10-ին Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի կողմից կապիտուլյացիայի պայմանագրի ստորագրումից եւ Արցախում ռուս խաղաղապահ ուժեր մտցնելուց հետո Ստեփանակերտ Մարտունի հատվածից 4 քաղաքացիական անձինք են գերեվարվել։ Թեև ողջ համացանցը ողողված է ադրբեջանցների տարածած տեսանյութերով ու նկարներով, պաշտոնական որևէ հայտարարություն դեռևս չկա։ Նոյեմբերի 16-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 117886 դեպք, որից 75865-ը առողջացած, 1788-ը մահվան ելքով։ Հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 549 նոր դեպք, ունենք 881 առողջացած և 25 մահվան դեպք։ Կորոնավիրուսով վարակված, բայց այլ հիվանդության պատճառով մահվան դեպքերի ընդհանուր թիվը հասել է 454-ի։ Այժմ միջազգային լրահոսից։ Եվրախորհրդարանը հավանություն է տվել Թուրքիայի կառավարության ֆինանսավորման դադարեցման մասին հույն պատգամավոր Նիկոս Անդրոուլակիսի առաջարկին։ Մենք դադարեցնում ենք Թուրքիայի, Ադրբեջանի և Բելարուսի կառավարությունների ֆինանսավորումը, որովհետև եվրոպական ֆինանսավորում ստանալու համար անհրաժեշտ է մարդու իրավունքների պահպանում, օրենքի և միջազգային իրավունքի գերակայություն, ասել է եվրոպատգամավորը։ Եվրոպատգամավորը նաև նշել է, որ այդ միջոցները կարելի է ուղղել Թուրքիայում գործող հասարակական կազմակերպություններին, իրավապաշտպաններին, բայց ոչ Թուրքիայի կառավարությանը։ Միջազգային այլ լուրերի ծանոթացեք համառոտ տեսաշարով։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի Ադրբեջան զինվորականներ ուղարկելու մասին հրամանագիրը վերաբերում է Թուրքիայի և Ռուսաստանի համատեղ մոնիթորինգի կենտրոնի գործունեության ապահովմանը։ Դա Ռուսաստանի և Թուրքիայի երկկողմ համաձայնության արդյունք է, այս մասին հայտնել է Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը քննադատել է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, ասելով, որ մարմինն օգտակար լուծումներ չի մշակում։ Մակրոնը նշել է, որ իր խնդիրներից մեկը քաղաքականապես ուժեղ Եվրոպան ամրապնդելն ու ձևավորելն է։ Նախագահի խոսքով բազմակողմանի համագործակցությունն այսօր թուլացել է և անհրաժեշտ է վերաիմաստավորել համագործակցության ասոցիացիաների ձևերը և արդիականացնել կառույցները։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ հաղթել է նախագահական ընտրություններում։ Ավելի վաղ Թրամփը հայտարարել էր, որ նախագահական ընտրություններում իր մրցակից Ջո Բայդենը հաղթել է, որովհետև ընտրությունները կեղծվել են։ Բայդենը նրա պնդմամբ հաղթել է միայն խաբեբա զանգվածային լրատվամիջոցների աչքին։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն այսօր ասել է, որ պատրաստ է նախագահական լիազորությունների 70-80%-ը զիջել կառավարությանը և խորհրդարանին։ Նա առաջարկում է աշխատանքի նոր մեխանիզմ, ըստ որի կառավարությունը կմշակի օրինագծեր, խորհրդարանը դրան կքննարկի և կընդունի, ապա կներկայացնի նախագահին վավերացնելու համար։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը Հյուսիսային Կիպրոս կատարած այցի ընթացքում կոչի արել բանակցություններ սկսել կղզու վերաբերյալ երկու առանձին պետությունների միջև։ Թուրքիան միակ երկիրն է, որը ճանաչել է Հյուսիսային Կիպրոսի անկախությունը, չճանաչված պետությունը ստեղծվել է 1974 թվականին։ Կիպրոսի նախագահ Նիկոս Անաստասիադիսը չճանաչված պետության անկախության օրվա արթիվ Թուրքիայի նախագահի կատարած այցը սադրանք է որակել։ Մարզական լուրեր։ Հայաստանի հավաքականը Բաթումում անցկացրեց ազգերի լիգայի մրցաշարի ենթախմբային փուլի նախավերջին հանդիպումը Վրաստանի ընտրանու հետ և 2-1 հաշվով դժվարին հաղթանակ տարավ։ Մեր թիմը ենթախմբում 8 միավորով զբաղեցնում է երկրորդ տեղը և ընդամենը 1 միավորով զիջում Հյուսիսային Մակեդոնիայի հավաքականին։ Հենց մակեդոնացների հետ նոյեմբերի 18-ին կայանալիք խաղը կորոշի ենթախմբի հաղթողին։ Խաղը կկայանա Կիպրոսում, դաշտի տեր է համարվում պաշտոնապես Հայաստանի հավաքականը։ Մարզական այլ լուրերի ծանոթացեք համառոտ տեսաշարով։ Հայաստանի բռնցքամարտի երիտասարդ թիմը շարունակում է ելույթները Եվրոպայի առաջնությունում։ Մոնտենեգրոյի Բուդվա քաղաքում ընթացող բռնցքամարտի Եվրոպայի երիտասարդական առաջնությունում նոյեմբերի 16-ին ռինգ դուրս կգա Հայաստանի 4 ներկայացուցիչ։ Նոյեմբերի 15-ին պարտություն է կրել 69 կիլոգրամ քաշային Նարեկ Զախարյանը։ UEFA-ի նախագահ Ալեքսանդր Չեֆերինը մեկնաբանել է Եվրոպական Պրեմիեր լիգա ստեղծելու մասին լուրերը։ Դա Եվրոպայի 2-3 ֆուտբոլային պաշտոնյաների ցանկությունն է, մարդիկ, որոնց չի անհանգստացնում համերաշխությունը։ Նրանք հոգ չեն տանում ոչ մի բանի մասին, բացի իրենց սեփական շահերից։ Նրանք նույնիսկ կարող են վնասել սեփական ակումբներին, սակայն երևի դեռ չգիտեն այդ մասին։ Այդ գաղափարն այնքան էլ լուրջ չէ, ասել է UEFA-ի նախագահը։ Լիվերպուլը չի պատրաստվում ձմռանը տրանսֆերներ իրականացնել, տեղեկացնում են լրատվական աղբյուրներից մեկը։ Նշվում է, որ Յուրգեն Կլոպը գոհ է իր կազմում եղած ֆուտբոլիստերից և տրանսֆերների հարցին կանդրադառնա մրցաշրջանի ավարտից հետո։
Եվ վերջում առաջիկա օրերի եղանակային կանխատեսումների մասին։ Նոյեմբերի 17-ից 19-ին առանձին շրջաններում սպասվում են թույլ տեղումներ։ Օդի ջերմաստիճանը նոյեմբերի 18-ից 19-ին կնվազի 2-ից 3 աստիճանով, իսկ Լոռիում, Տավուշում, Սյունիքում եւ Արցախում 5-ից 6 աստիճանով։ Զանգեզուր TV-ի եթերում լուրերի ժամներ։ Հաջողություն։